Ողջունում եմ բոլորին, այսօր խոսելու ենք մահվան մասին, քանի որ ոման կարծում են, որ մահվան մեջ կա կյանք, կա գոյություն, կան ապրումներ։ Կյանքը դա աստվածային է։ Կյանքի աղբյուրը աստված է։ Աստված է տալիս գոյություն եւ կենթանություն անկենթանին։ Աստուծ Հերո ամեն ինչ վերանում է, փչանում է եւ կորչում է հավիտյան։ Ոման կարծում են, որ մահը դա մի բան է, որի մեջ գտնվելով Մարդիկ շاؤنակում են հասկանալ, ապրել, ապրումներ ունենալ, զգացմունքներ ունենալ։ Աստվածաշունչն ասում է, որ այդ մահը, այդ գաղափարը, այդ մահվան եւ ժողքի գաղափարը այդ ամենը պիտի գծվի կրակի լճի մեջ, որպեսի վառվի հավիտյան։ Պոս արաքալի խոսելով մահվան մասին ասում է, որ մենք ունենք շատ ճշտամիններ, ինչպես մեղքերը, անձկները, դժվարությունները, եւ ամենավերջին ճշտամին մեր կյանքում հանդիպող դա մահն է որին պիտի տեր իր հայտնության վերածնի որ ասել է ուր էս ماہ ուր է քո խայթոց որ դու մարդ կանց ես վերածնում այսինքն աստծաշնչում աստծո ներկայությամբ կյանքի մեջ կան ապրումներ ماہվան մեջ ոչինչ չկա հիսուն 23-ի 14-ում ասում է ես գնում եմ ամեն երկրի ճանապարհը կամ ինչու է նորթարկմանությամբ ամեն երկրի վրա գտնվող մարդու ճանապարով, այսինքն նուում է մահվան։ Իս դուք ինձանից հետո շاؤنակ է ексերտով հոգով աստուն ծառայել եւ իշ աստված չփակ ասեցրեց իր խոսքերից, դուք էլ մի փակ ասեցրեք աստծո խոսքերից։ Ինչի մասին է խոսքը։ Ոմանք աստծո խոսքերից փակ ասեցնում են, ասում են՝ ես ունեցել եմ կլինիկական մահ, ես գնացել եմ մուտ տարածքով, լուսավոր տարածքով, տեսել եմ հրեշտակներ, տեսել եմ ծառ, տեսել եմ Հիսուս Քրիստոսին։ Բայց իրականում ամեն մարդ, որ տեսնում է Հիսուս նկարում այսինքն նրա ճակատային ինչպես բժիշկները ասում են ուղեղը չի աշխատում կլինիկական ահիշամանակ նա յետագի տակ ցաբար ապրում է այն ամենը ինչ որ ունեցել է վաղուց այսինքն մուսուլմանները տեսնում են մուսուլմանական ծառտ մարթակերները քանի որ մարթակերությունը դա ուսմունք է մարթակերները տեսնում են մարթակերական ծառտ բուդիստները տեսնում են բուդիստական ծառտ եթեoverline եկի դրախտները այդ, այդ գաղափարները թողնենք եւ տեսնենք թե ինչ ասում ասացաշունչ իրականում մահացած մարդու մասին։ Իսեթե խոսում են կլինիկական մահվան մասին, կլինիկական մահը դա մահ չի, որովհետեւ եթե մարդ մահանում է, նրան կարող է հարություն տալ միայն Տերը։ Պարզապես կլինիկական մահը կյանքի այդ վերջին նշույլներն են։ Կյանքի վերջն է, երբ որ մարդ գնում է դեպի անգոյություն դեպի մահ։ Իրականում մենք նայք խոսելու ենք հարության մասին, թե ինչպես է Տերը հարություն տալու իր ժողովրդին։ Դա մի ուրիշ թեմա է, բայց եկեք այսօր խոսենք թե ինչ է մահը։ Աստված ստեղծեց Ադամին, ստեղծեց իր պատկերով, ինչպես կարծում եք Ծննդոց 5-րդ գլխում, Արուիևեք ստեղծեց նրան, Ադամ կոչեց նրան, բայց Ադամը մեղանչեց, դրանից հետո Ադամը ծնեց Սեթին, իր նմանությամբ եւ իր պատկերով։ Ես շառնակում եմ Սեթը ծնեց Քենոսին, Կայնանին եւ նրանք բոլորը մահացան։ Այսինքն, ո՞վ է Աստվածային պատկերը կամ մարդկային падկեր։ Աստվածային падկերում բոլորը ապրում են։ Մարդկային падկերի եւ նմանության մեջ բոլորը մեռնում են։ Վաղթեուշ։ Հետեւաբար Աստծո ծրագրային մեջ այդպեսի բան չկար։ Որպեսի մարտի գնային անգույցան։ Աստված սկիզբ տվեց մարթուն, ինչպես գրված է։ Հողի փոշուց ստեղծեց մարթուն, նրա ռնգաց մեջը կենթանության շունչ փչեց եւ նա կենթանի հոգի იღավ։ Այս հոկի հասկացություն շատ բարդ է։ Քանի որ այս մեր սովորական արդյունաբանության մեջ ամենտեղ որտեղ հոկի բառը մենք կհանդիպենք, ամենտեղ կհանդիպենք որպես անձ։ И շատ տեղերում, որտեղ այստեղ ասում է կենթանության շունչ փչեց, մենք կկարթանք որպես հոկի, այսինքն հոկի փչեց ռնգած մեջ։ Այսինքն մարդ հողեր, աստված, այդ անգույցանը, այդ կավի արձանին ինչպես բնագրում գրված է որ կավագորտի նման նա փչեց քթի ծակերի մեջ վերկացար, առա, եւ մարտը վեր կացավ հարություն առավ եւ այդեղից սկսեց մարտու սկիզբը եւ այն ինչ որ ունի սկիզբ այն ել ունի նաեւ վերջ մենք դรามասին արդեն խոսացել ենք անցած թեմայի ժամանակ եւ փոխում ենք սատանայի գոյության մասին որը Տեվոնակ Հոբ 27-ի 3-ում գրած է որ քանի որ տակավին շունչս ինձանում է եւ աստծո հոգին կա իմ ռնգած մեջ։ Այսինքն՝ մեր հայկական թարգմանության մեջ աստծո հոգի կամ աստծո շունչ նույնն են։ Ռուսերենում գրված է աստծո շունչը իմ ռնգած մեջ է։ Այսինքն աստծո շունչը դա այն կենթանությունն է, որը կա իմ մեջ։ Տեսնենք, աստված ասեց. «Մահով պիտի մեռնես, Ադամին»։ Ինչը նշանակում մահով պիտի մեռնես, աստծո շունչում կրկնվում է օրտությամբ կորտնվես, անեցկով կանից է նշանակում է 100%-ով այդպես է լինելու։ Մահով կմեռես, շնակուակ կվերանաս։ Պարզապես կվերանաս, ինչպես չկա իր Ադամ եւ եվ Եվա այդպես էլ չեք լինելու այս ու հետ։ Բայց Սատանան մի լավ բան ասեց, որը դուր եկավ Եվային, եվ ասեց՝ «Բնավ չեք մեռնի»։ Այսինքն կան, կան հույս։ Կան տարբեր հույսեր։ Այսինքն Աստված երբ է մարտուն Ա ասում է ճշմարտությունը, որը մի քիչ դառն է լինում, բայց սատանան միշտ ասում է՝ մի խառնվի իրար։ Միշտ կա հույս, կա շանս, կա ձև։ Այսինքն, աստված ասում է, որ քես կանգնացելու դատի առաջ։ Հավիտենական կորստի առաջ եմ կանգնացելու քես։ Իս սատանան ասում է՝ դու երիտասարդ ես, ինքին ես քեզ կտվել։ Մի ողի աստված այդպեսի բան չի անի։ Բոլորըս էլ հավիտենական են, աստված ոչ մեկին չի վերացնելու։ Այդ այն է, ինչ որ ասած։ Ա, սատանան։ Իսոսած ինչ էր ասել։ Ադամ հող է իր եւ հող կդառնաս։ Այսինքն Ադամ ոչ թե քո մեջ կա, քո վրա կա հող, իսկ դու դրա մեջի հողին ես, այլ ասում են՝ դու Ադամ հող ես իր եւ հող կդառնաս։ Այդ այն է, ինչի մասին աստվածաշունչը ասում է։ Այսինքն կա առաջին Ադամ, որի միջոցով մենք մահ ճաշակեցինք եւ մահկանացու դարձանք, վերացող դարձանք։ Եվ կայ Հիսուս Քրիստոս երկրորդ Ադամ, որի միջոցով մենք կարողանում ենք վերականգնել մեր հավիտենությունն ու հավիտենական կյանքը։ Խոսքը նրա մասին չէ, որ հավիտենական կյանք չկա։ Խոսքը նրա մասին է, որ առանց մարմնի հավիտենական կյանք չկա։ Մի քանի հաղորդում ես հենց դրա մասին եմ խոսելու, թե ինչ է լինում մարթու հետ མ་ից հետո։ Օրինակ Սաղմոս 104-ի 28-29-ը դու տալիս ես նրանց եւ նրանք <Phone> հավակում են դու բացես անում քո зерկը եւ կշտացնում բարիկով երբ որ ծածկում ես քո երեսը սարսափում են երբ որ վերես առում նրանց ոքին մեռնում են եւ իրեն հող են դառնում ծաղმოს վեցի հենքում որո՞ն է դեմ, մահի մեջ քեզի շիշը չկա գերեզմանում ով կփառավորի քեզ այսինքն ըստաց մարդիկ նրանք օքեն մահանում են չեն գնում ինչ որ բաներ նվագելու ամպերի վրա այլ գրված է փառաբանություն ጢրոջ էլ չկա אין հիշողություն չկա, որտեղ հիշողությունը մարդու դրված է օղեգի մեջ։ Ինչպես համակարգիչը։ Կա համակարգիչ, կա ֆեն, կա, իգիտեմ, հերոստացույց, այդ ամենին չէ՞ էներգիայով է աշխատում։ Այսինքն կա էլեկտրային էներգիա, որով աշխատում են այդ ամենը։ Այդ ամենը աշխատում են տարբեր ձևով, բայց էլեկտրային էներգիան նույնն է։ Աստոհokin, որ ամբողջ մարդկության կենթանությունը տալիս այդ աստծո հոգին նույնն է, որ պարզապես ամեն կենթանի էակի մեջ տարբեր ձև է աշխատում։ Գիտությունը, հիշողությունը մարդկանց ուղղի մեջ է։ Հետևաբար մարդ պիտի ունենա ուղեղ, որովհետև զգա։ Մարդ պիտի ունենա ուղեղ, որովհետև հիշի։ Մահվան մեջ ասում է հիշողություն չկա, ինչ շողության մասին է խոսքը։ Ծաղմոս 146:4 Նրա հոգին դուրս կգա, այսինքն այն հոգին, որ տերը ռնգած մեջ էր փչել նա դepi հողը կդառնա, նույն օրը կկորչեն նրա խորտերը։ Բոլոր ծառagները վերանում են մահացած մարդու մոտ։ Եսայա 38:17։ Ահա խաղցան համար դառնություն եղավինձ, դառնություն, բայց դու սիրեցիր իմ անձը ոչնչանալու գուբից հանելով։ Այսինքն ես, ես պիտի գնայի գուբը, փոսը, թաղվեի եւ ոչնչանայի հավիցան, որովհետեւ բոլոր մեղքերես մեջքից յետևը գցեցիր, որովհետեւ գերեզմանը քեছ չի գովի։ Այսինքն երբ որ ես մեռնեմ, ասում է արթարթակավորը քես չեմ գովել ու գերեզմանում մահա չի որթնա բաներ քես մահ երբ որ մեռնեմ էլ չեմ կարա քես որթնեմ գուբի չնողները չեն հուսակո ճշմարտությունը հույսն ու հավատը վերանում է այն ժամանակ երբ որ մարթը մահանում է ապրողը ապրողն ապրող, ապրողն է քես որթնելու ինչպես ես այսօր հայրը որտքանս է պիտի իմաստն է քո ճշմարտությունը այսինքն եթե կա ավետարանչություն, կա աստոգորձ, կա օրտաբանություն, այդ ամեն ինչը կատարում է մարդու կենթանական օրոգը։ Երբ որ կարտում ենք ժողովուրդը դի귿ը դրված է այսպես, ով որ անկեր է մյուս ապրողներին, հույս կան նրանից, որովհետև ողջ շունը լավ եմ երած առույցից, այսինքն մարդիկ հոգի են կանչում իմանալով, իմանալու համար թե ինչ է լինում, ասում ե այդ ինֆորմացիան կարող է տրվել միմիայն երբ որ մարդ կենթանի է։ Թե՛ չ դու կարող ես գնաս քախարդի մոտ եւ դեւը գա եւ քեզ ասի թե ինչ ինչից հետո է։ Նրանamar որ կենթանիները գիտեն, կենթանի մարդիկ գիտեն որ մեռնելու են, բայց մեռելները ոչ մի բան չգիտեն եւ վարձք չունեն։ Ոչ մի վարձք չունեն իրանք։ Իրանք վարձքը կստանան այն ժամանակ, երբ որ Տերը գա, այդպես է վերջանում Associated-ը, որտեղ նրանց հիշատակը մոռացվել է։ Բոլոր հիշողությունները մոռացվել են։ Նրանց սերները, նրանց ապելությունները, նրանց նախանձնել, այսինքն նրանք ոչ մի զգացմունք չունեն, սեր ու նախանձալ չունեն։ Նրանք չեն սիրում ես։ Մեր քյուրերից մեկը լինելով ինչ որ մի եկեղեցու եկեղ, եկեղեցուն, քանի որ մարդիկ սիրում են մահացած մարդկանց, ընտանիքին տալ հույսեր, որ նա կենթանի է, նա ապրում է, նա տեսնում է քեզ, այդ աղջիկը երկար ժամանակ չէր լողանում եւ չէր ելք անում, որովհետեւ մտածում է, որ իր եղ եղբայրը իրաստանն է այդ ժամանակ հոգով։ Նրանց համար Այլևս հավիտյան բանin չկա, չկա տես բան։ Արեգակիտակեն գնա, ուրախությամբ կերածդ հիմա, որ ապրում ես, ամեն ինչ որ ձերքդ գործի անելու ուժովը տարա, որ գործ, խոր ու գիտություն եւ իմաստություն չկա մյուս աշխարում, ուր որ դու գնալու ես։ Այսինքն գործեր չես կը անես, խոր ու չես ունենում, ուրս չես ունենում, գիտություն չես ունենում, որտեղ դու ոչնչացվել ես եւ լրության մեջ ես իջել, ինչպես ասում աշշունչը։ Գերեզմանների իշխողները Ոչ թե մեռելները կորտնեն ጢրոճը եւ ոչ է լրրության մեջ իշնողները։ Աստվածաշունչը այդպես է ներկայացնում։ Որովհետեւ Հոբը ասում է. հիմա պարկած ե եւ կահանգ չեի եւ կքնանայի, այսինքն մեռնում եմ եւ գնում, ուրեմն հագիստ կլինեի։ Թակավորների եւ երկրի խորթակաների հետ, որոնք ավերակներ շինեցին իրենց համար։ Կամ ոսկի ունեցող իշխանների հետ, որոնք Ինչնտաները լծրեցին արտաթող կամ թաղված վիժվածքների հետ, մանուկների հետ, որոնք հույս ունեին եւ այլն, այնտեղ են, այն են ամբարիշները, այսինքն 50 եւ որքորդ 80, որ ասում են, ես գնում եմ ամեն մարդու ճանապարով, հենց ինք այդ էր ասում, որ բոլոր մարդիկ մահանում են եւ գնում են նույն տեղը, ոչ թե ոման գնում են ուրիշ տեղ, այմյուսները գնում են ուրիշ տեղ։ Որտեւած ճաշնջում բոլոր այթան հերոսների մասին գրված է, որ նրանք գնում են այն բառը, որը գրաթարո դժողք է ժամանակակից հայրերով գերեզման, հենց Հակոբն էլ ասում. ես այս սպիտակ մազերով գնալու եմ դժող։ Ծանոթ 15:5-ում Աբราհամի մասին ասում են. «Եվ դու խաղաղությամբ քո հայրերի մոտ կգնաս, լավ ծերածած կթաղվես»։ Այսինքն, քո հայրը կըրը պաշտ, եղբայրներ կըրը պաշտ, եւ մահանում է արդեն Աբราհամը։ 25:8-ում ասում են. «Եվ Աբราհամը լավ ծերությամբ ալեվորած» իր օրերից կը ճտածած ավանդեց իր հոգին եւ մեռրա եւ իր ժողովրդի խառնուեց այսինքն իր ժողովուրդը իր ազգը եղել են կռապաշտներ բաբելոնից եւ ինչ է ինչի մասին է, ինչ է, է խոսքը նա գնում են նույն տեղ այնտեղ որտեղ նրա բարեկամները Այսինքն որտեղ նրա անցาวորներն են, որտեղ գտնվում են նրա հայրերը, ինչպես գրված է երկրորդ Թակავած, երրորդ Թակავած գրքերում, ասում են, մահացածները գնում են իրենց հայրերի մոտ։ Այսինքն, կապ չունի իրենց ազգը։ Նրանք, ովքեր մահացել են, իրենց բազիննել է։ Ամեն այս աշխարհի եկողը մահանում է եւ գնում իր հայրերի մոտ։ Այսինքն բոլոր մահացածները գնում են։ Գնում են դեպի վերածման։ Այս հոգի բառը ընդհանրապես շատ հետաքրի աստարանջում, եթե հենց հոգին ենք նայում, այդ նեֆեշ ասկացողությունը։ Հոգի ասածը այսպես է։ Ա երբ որ աստարանջն չասում է ներած դիակի չկպնես կամ դիակի չկպնես, աստարանջում հենց էլի հոգի բառն է գրած։ Այսինքն հոգու չկպնես, ինչպես գալի հոգու կապնել։ Փաստորեն աստարանջում հոգին ուրիշ բան է նշանակում։ Երբ որ ասում է Հակոբը 70 հոգով եկավ Եգիպտոս, նշանակում է որ հոգին դա մարդ է, հա։ Եզեկիել գրքում երբ որ մենք արդում են գրված է մեղանչող հոգին պիտի մեռնի Եզեկիել 18-ում Երբ որ Հիսուս Քրիստոսն է խոսում եւ ասում է Ա, մի վախեցեք մարդկանցից այն մարդկանցից որոնք կարող են սփանել ձեր մարմինը դուք վախեցեք այն անեայակից այսինքն ինձանից որը կարող է ձեր հոգինն է ձեր մարմինն է վերածնի հավիտենական կראքներում այդպես է ասում հոգին չեն կարող սփանել, բայց ավելի վախեցhek նրանից, որ կարող է գեհեն հոգիներ մարմիններ կորցնել, կորցնել բառը, այսինքն վերածնել բառն է գեհենի մեջ։ Այստեղ մենք տեսնում ենք, որ գեհենի մեջ վերածվում է հոգին։ Կամ Հիսուս Քրիստոս ասում է, «Ինչ օգուտ ու ունի մարդ, որ ամբողջ աշխարհը ունենայ, իսկ իր հոգին կորցանին»։ Աստծո արժճում այդ շուղ բարը 389 անկամից 119 3 անգամ վերաբերում է կամուն եւ որոշ տեղերում վերաբերում է սulphոքուն եւ հեշտակներին որոնք էլի կամոնոման են հոգի բարը 750 անկամից ավելի է հանդիպում որտեղ ամեն դեպքում մենք չենք տեսնում որ այդ հոգին անմահ է հոգում ասենք մենք կարթում ենք որ հոգին հոգի է տարբեր ձևերով հասկանում ենք։ Անկամ ես այն համարները վերեցի, որտեղ ասում է քահանան դիակի չկբնի, գրված է քահանան հոգու չկբնի։ Դա ազարմանալի բան է, կամ մեռած հոգու չկբնի։ Նայած որտեղ ոնց է ասում, օրինակ Ղեփտացոց 21:11, 19:28 եւ, 21 -21, 19, 19, և այլն։ Այսինքն որտեղ մեր, մեր մոտ գրած է դիակ, ուրիշ տեղի գրած է ըստած հոգի կամ մեռած հոգի։ Դրա համար մենք հոգին ուրիշ բան ենք հասկանում աստվածաշունչը, ուրիշ բան է հասկանում։ Ահա Եզեկիել գրքում որտեղ ներկայացում է Իսրայելի հալոցը Եզեկիել 37-ում այսպեսի խոսքեր կան որ մարգարեն տեսնում է ինչպես voskorները կծված են անապատում 4 voskorները այսինքն չթաղված դա նշանակում է անձքի մեջ լինող մարտիկ եւ այդ ժամանակ ջիղեր են առաջանում ոսկորների վրա ոսկորները հավաքվում են մսով պատվում, մաշկով պատվում, բայց ընկած են, որովհետեւ մահացած են։ Մահ կա նրանց մեջ։ Նրանք չեն կարողանալ շարժվել եւ իմանալ։ Ինչու՞ Աստծո հոգին, Աստծո շունչը, աստվածային այդ զորությունն ու էներգիան իջնում է այդ մարտկանց վրա եւ նրանք արթնանում են։ Այսինքն այդ հարցան համար պետք է աստվածային էներգիա։ Ինչի մասին կցանկանայի, որpիսի մենք խոսենք։ Խոսելու շատ թեմաներ կա, մի քանի թեմա հետո, ես էլի կանրադառնամ այս հասկացողությանը։ Աստվածաշնչի իմ սիրած խոսքերից մեկը այս է։ Հովանես 3-ի 10:16. Որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվա, որpիսի ամեն նրան հավատացողը չկորչի, չկորչի։ Այդ բառը, եթե հունական դուք նայեք, նշանակում է չվերանա, չվերանա հավիտյան այլ աճար չկորչի այլ հավիտենական կյանք ունենալ որովհետև կյանքը դա հավիտենություն է հավիտենական կյանքը եւ ապրելը եւ լինելը միայն ունի աստուներկայության մեջ եւ այդ կյանքը որը պսակն է բոլոր արթարների գոյություն ունենալը հենց այդ գաղափարը դա այն է որը պիտի տրվի բացառապես արթարներին։ Անբարիշները չեն լինելու, գույություն չեն ունենալու, այսպես է ասում Սաշունչը։ Տեսնելու ենք, տեսնելու ենք անբարիշները էլ չկան, վերացել են, նրանք էլ չեն լինելու։ Որովհետև նոր երկնքում եւ նոր երկրում այս ուհեթ, երբ որ Տերը գա եւ դատանի եւ վերացումը լինի, այնտեղ արթարություն է միայն բնակվելու։ Չի լինելու ոչ մի արթար անարթար չիներու լաց կոծ մահ տանջանք տառապանք կրակ մեկի մատը վառուի մեկը ցավ ունենա այլ այն գավաթները որ հինտակարանում դժողքում եղել է դրախտ հիսուս քրիստոսի եկել է տարել է իրանց խարոզել է այդտիսի գավաթների մասին կը խոսենք որ դա կեղծ ցուտ որ դեվերը վառում են դեվերը տանջում են դժողքում դեվերը դժողքում են Այդ քսի գաղափարների մասին մենք դեռ կխոսենք եւ կտեսնենք։ Եթե ունեք հարցեր, եթե ունեք գաղափար, եթե համաձայն եք, համաձայն չեք, կարող եք պարտադիր գրել եւ մենք դրա մասին կխոսենք այդ թեմաների շուրջ, թողի մater օրտնի։ Բոլորիդ այս թեման համար եք նախաբան։